Աննա, իսկ երբ որ մարտի դաշտում եք լինում, երեխաների այդ զգացողությունը ինչպիսին է, որ թիկունքում ձեր երեխաներն են, նրանց շատ մեծ հավանականություն կա, որ կարող է էլ չտեսնեք ձեր երեխաներին, հա, ամեն ինչ հնարավոր է այդ պահին։ Ինչպես եք այդ ներքին պայքարը, հա, ուժի վերածում։ Դժվար է։ 2020 թվականին, երբ որ ես գնացի, մամայիս մի հատ SMS եմ գրել ճանապարհին, իսկ ամուսնուս հետ պայմանավորվել էի այսպես, որ եթե հանկարծ լուր չլինի, ինձ, այսինքն վիրավորված լինի կամ բան, մի հատիկ ուղղակի կետիկ ա ուղարկում SMS տարբերակով, կոդ էինք պայմանավորվել։ Իսկ երեխաների հետ կապված մամայիս մի հատ SMS գրեցի. «Մամ ջան, քեզ գրում ա քո աղջիկ Աննան։ Եթե ես մարտի դաշտից հետ չգամ, խնդրում եմ երեխաներիս դու կպահես, հանկարծ թույլ չտաս ընկնեն մանկատուն»։ Ու մի լավ հեկեկացել եմ դրանից հետո,